9 կուսակցություն եւ կուսակցությունների 4 դաշինք հայտ ներկայացրին Երևանի ավական ընտրություններին մասնակցելու համար։ Այսօր ժամը 18-ին լրացավ փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու վերջնաժամկետը։ Ժամը 15-ի դրությամբ փաստաթղթերը ներկայացրել էր միայն ռեֆորմիստներ կուսակցությունը։ Մյուս քաղաքական ուժերի ներկայացուցիչները կենտրոնական ընտրական հանձնաժողով եկան աշխատանքային օրվա ավարտից ընդամենը մի քանի ժամ առաջ, նույնիսկ ավարտին։ Ժառանգություն կուսակցության ցուցակը գլխավորում է Ռաֆի Հովանեսյանը։ Քաղաքացիների դատին ներկայացնելու ենք ժառանգություն կուսակցության անցած ուղին, որտեղ նույնիսկ հանրապետական կուսակցությունը երբեմն լավ ծրագրեր ներկայացնում էր, լավ կետեր ասում էր, բայց դրանցից որևէ մեկը կյանքի չէր կոչում։ Քիչ անց թղթապանակով այստեղ է նաև լույս դաշինքի ներկայացուցիչ Դավիթ Խաժակյանը։ Դաշինքի ցուցակը գլխավորում է արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանը։ Մենք հավաքնելով ստանձնել քաղաքային կառավարումը, պարոն Զեյնալյանին տեսնում ենք ներկայումս Հայաստանում ընտրովի ամենամեծ գործադիր պաշտոնում, որն է Երևանի քաղաքապետը։ Շատ են ասում, թե պարոն Զեյնալյանը հաջողված արտադատության նախարար է եւ պետք չէ նրան առաջադրել քաղաքապետի թեկնածու, ինչը մենք ընդունում ենք որպես օբյեկտիվ գնահատական պարոն Զեյնալյանի կատարած աշխատանքին, բայց եւ ասում ենք, որ նախարարը նշանակումի պաշտոն է, նշանակում է վարչապետի կողմից, ընդ որում վերջին փոփոխություններից հետո համանդրական երկրի ղեկավարը այլևս ուտակի կերպով ժողովրդի կողմից չի ընտրվում։ Եվ առաջին ամենամեծ գործադիր պաշտոնը, որը առկա է Հայաստանում, դա Երևանի քաղաքապետն է։ Երևանի հանրություն դաշինքի առաջին համար Անահիտ Թարխանյանն անձամբ եկավ ԿՀ։ Մեր կարգախոսն է Երևանի հանրություն, իշխան հարազատ քաղաքի։ Ինչու Երևանի հանրություն։ Որտեղ մենք ներկայացնում ենք Երևանի հանրությունը։ Երկիր Ծիրանի կուսակցության փաստաթղթերը հանձնեց Սոնա Աղեկյանը, նրանց քաղաքապետի թեկնածուն Զարուհի Փոստանջանն է։ Երկիր Ծիրանի կուսակցությունը իրականում մրցակից չի տեսնում որևէ մեկին, ուղղակի ներկայանում է իր ծրագրով, իր մրցունակ թիմով։ 170 ավականու թեկնածու ներկայացրած Իմ քայլը դաշինքի փաստաթղթերը հանձնեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության խոսնակ Վահան Կոստանյանը։ Մենք հանդես ենք գալիս այս ընտրություններում որպես հեղափոխություն իրականացրած թիմ եւ հույս ունենք, որ մեր հաղորդակցությունը ինչպես եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդպես էլ շարունակվելու է։ Երևանի ավականու արտահերտ ընտրությունները տեղի կունենան սեպտեմբերի 23-ին։ ՀՀ ընտրական օրենսգրքի եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված ժամանակացույցի համաձայն Երևանի ավականու արտահերտ ընտրությունների մասնակցող կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակների գրանցումը կիրականացվի մինչ 20 թվականի սեպտեմբերի 3-ը։